Շաբաթներ առաջ լույս աշխարհ է եկել գործարար Սամվել Ալեքսանյանի թոռնուհին Կարինան։ Գործարարի դուստրը Լուսինե Ալեքսանյանը, հրապարակելով նորածին դստեր և ամուսնու հետ լուսանկարներ, դրանց կից գրել է. «Շնորհավոր 40 օրականդ, Կարինա»։ Նշենք, որ Լուսինեն, հրապարակելով դստեր լուսանկարները, թաքցնում է երեխայի դեմքը։ Հավելենք, որ Սամվել Ալեքսանյանի դստեր հարսանիքը կայացել էր նախորդ տարվա հուլիս ամսին, գործարար Սամվել Կարապետյանի քավորությամբ։ Հեսան Արմեն Աղաբաբյանը Ալեքսանյանի պես մեծահարուստ ընտանիքից չէ, բայց ճանաչողներն ասում են, շնորհքով համես տղա է, բուհերից մեկում դասախոս է, նաև բիզնեսով է զբաղվում, Երևանում ծաղկի սրահ ունի։ Նշենք, որ հարսանիքին երգել են ինչպես հայ, այնպես էլ դրսից հրավիրված երգիչ երգչուհիներ, այդ թվում Սոսո Պավլիաշվիլին, Անի Լորակը և Ֆիլիպ Կիրկորովը։ Վերջինս, ի դեպ, Տաշիր գրուպի հիմնադիր Սամվել Կարապետյանի տիկնոջ կողմից նվերը եղել նորապսակներին։